Սա այն է, որ համարվում է սառեցված հակամարտություն, սկիզբը ողբերգություն էր, ապա հնարավոր եղավ սառեցնել իրավիճակը, բայց սա լուծում չէր։ Ես եղել եմ երկու երկրներում նախորդ տարի Հայաստանում եւ Ադրբեջանում եւ հիշում եմ, հանդիպել եմ երկու երկրների նախագահներին, նաեւ Վիեննայում մի քանի տարի առաջ, որտեղ նրանք համաձայնության չէին եկել, բայց ես ուրախ էի, որ խոսելու հնարավորություն կար, եւ ես հույս ունեի, որ բռնության եւ ռազմական վերսկսումից կարելի էր խուսափել։ Ապրիլյան լարվածությունից հետո այդ առումով հիասթափություն կար, որ հնարավոր չեղավ։ Բազմաթիվ մարդիկ են սպանվել, հարյուրից ավելի, ինչպես ինձ տեղեկացրել էին։ Եվ Ավստրիայի եւ մյուս եվրոպական երկրների դիրքորոշումը միայն կարող է լինել, որ բռնությունը պետք է անմիջապես դադարեցվի, կայունություն պետք է հաստատվի եւ նոր հիմնավոր բանակցությունների սկիզբ պետք է լինի։ Ստատուս քվոն բավարար չէ։ Մենք կտեսնենք, թե արդյոք առաջընթաց հնարավոր է բանակցությունների միջոցով եւ բոլոր կողմերի արդար ճնշման տակ։ Ես հույս ունեմ, որ այդպես կլինի։ Ես ատում եմ պատերազմն ու հրաձգությունը։ I hate war and shooting.